Oh!
Մինչ այսօրվա ծրագրի հոգևոր առարողության անցնելը, ես ուզում եմ մեկ փոքրիկ հայտարարություն անել, որի մասին շատ է խոսվել։ Այս տարի բազում անգամներ Միացյալ Հայ Երիտասարդների անդամները նշել են, որ բազում անակնկալներ ենք պատրաստել, այդ անակնկալներից մեկը, որ շուտ արդեն իսկ դուք կարող եք, բոլոր նրանք, ովքեր ունեն iPhone հեռախոսներ, կարող եք ձեռք բերել apps, այսպես կոչված application-ներ, նվիրված ցեղասպանություններին, մասնավորապես հայոց ցեղասպանություններին։ Ես ուզում եմ բոլորին տեղեկացնել, որ սա իրոք շատ մեծ ձեռքբերում է մեր բոլորիս համար, և Միացյալ Հայ Երիտասարդներ, ինչպես նաև հայ համայնքը, ինձ թվում է պետք է շնորհակալ լինել այն անձին, Ալեքս Նիսանյանին, որը իրագործեց այս շատ կարևոր ծրագիրը, այնպես որ խրախոսեք ձեր բոլոր երիտասարդներին կամ բոլոր նրանք, ովքեր ունեն նման հեռախոսներ, որպեսզի ձեռք բերեն և տարածեն այս նորությունը։ Շնորհակալություն։ Thank you. I hope this app will bring everybody together because it is intended for that purpose, to give us a call to action to follow, latest news in genocide recognition, and a place where people can come and share what is going on in the world today that needs attention as far as genocide and the beginnings of genocide. For instance, right now there's genocide in Bahrain going on, and this app is intended to use the unrecognized genocides of the past to keep vigilance on all current ones around the world. And it is going to be released tomorrow on the Apple App Store for free, and it's because of the help of Unified Young Armenians and individuals like you for donating. Thank you very much. Please spread the word. It's called Genocide Monument. It will be on the Apple App Store tomorrow for free. Thank you. Յուրաքանչյուր հայի համար, ինձ թվում է, այնպես որ տարածեք այս նորությունը և օգտվեք այդ application-ից։ Այս պահին ուզում եմ խոսքը հանձնել արևմտյան թեմի առաջնորդ Տեր Հովնան Սրբազան արքեպիսկոպոս Տերտերյանի ներկայացուցիչ Տեր Հարություն Քահանաթ Հաշչյանին։ Please welcome to the stage Reverend Father Harutyun Tashchyan, representing His Eminence Archbishop Hovnan Terterian, Primate of the Western Diocese. Սիրելի ուխտագից ժողովուրդ հայոց, այսօր մենք բոլորս ալ ժամադրված ենք մեր ապրիլյան եղերնի մեծ գոդորածի հայոց ցեղասպանության զոհերուն հետ։ Այսօր, սիրելիներ, մենք սուկի օր չենք հրճագեր, այսօր հաղթանակի օրն է, որովհետև հայոց ցեղասպանության հայրամյակի այս նախորեին 96-րդ դարեդիցին Աստված բոլորիս նշան մգուտա, և այդ նշանը համադեղումն է մեր ապրիլյան նահատակներու և մեր հավատքի ռահվիրա Աստվածորդուին Հիսուս Քրիստոսի մեծապար հարությանը։ Հայ ժողովուրդ, մեր ցեղասպանության զոհերը մահվան մեջ հարություն տեսան, խաչի մեջ հաղթանակ տեսան։ Իզուր չէ, որ Պողոս Հարակյալ գսե, ուր է մահ քու հաղթությունդ, ուր է քերեզման քու խայթոցդ։ Հայոց ցեղասպանության զոհերը, երբ Ադանայեն մինչև դերը զոր գարաբաններով անորոշության մեջ գկալեին, իրենց հավատքի աչկերով հայ ժողովրդի վերածնունդ տեսան, հայ ժողովրդի անմահության հավատացին, և երբ ավազներում մեջ իրենց անշնչացած մարմինները թաղվեցան, անոնց աչկերը փակեին, որովհետև անոնք հավատացին, որ այսօր գլանդելի մեջ իրենց թորները, ձորերը հարկելու համար պիտի համախմբվին մինչև հայրամյակ, պիտի համախմբվին, եթե պետք է, մինչև երկու հայրամյակ, մինչև այնադեն, որ մեծ պետությունները
քաղաքագիրտ երգիրները կարողանան ըստ արժանվույն ինչպես որ է մեր զոհերը, մեր դարաբանքը, մեր մեծ նախճիրը բնորոշել որպես ցեղասպանություն, մեծ քաղաքագիրտ երգիրներու բարոյական բարդականությունն է, եւ մենք բոլորս կհավատանք որ գաբրինգ երգրիմը մեջ որ հարաճաբախ երգիրն է արդարության, վստահ եմ որ արդարության աղաղակը պիտի հասնի բոլոր այն մարդոց սրդերեն, թեպի մեր pedagogutyan pedagan ayrerun vorbesi ըստ արժանվույն արժանավոր ծևով գոչեն մեր նահատակներուն աբրած այդ արհավիրքը որպես ցեղասպանություն։ Սիրելի նահատակ հայոց ծավակներ, այսօր քիչ առաջ մեր եկեղեցվո խորանեն ես երկու մոմեր հետս բերածեմ, եւ այս մոմերը մեր ուխտի պետք է որ արդահայդության երաշխիքը ըլլա։ Ես կգարձեմ որ յուրաքանչյուր հայ զավակ Հայաստանի հասարակական եկեղեցվո, գաթուլիկե կամ ավետարանական եկեղեցվո, քաղաքապարական, հատվածական, քաղաքական ինչ քույնիալ պատկանի, պետք է իր ցերքին ունենա երկու մոմ։ Մեկ մոմը պետք է որ երթանք եւ վարենք դեռ զորի անապատի մեջ, այնտեղ ուրտեղ մեր զոհերը գը նիրհեն։ Ես կացած եմ դեր զոր, եւ երբ մարդիկ կսեն ցեղասպանություն քոյություն չէ ունեցած, մարդիկ գժխտեն, արխիվներ գբահեն, երբ գերտանք դեր զոր մեր ցերքերում մեջ կհայտնաբերենք ցեղասպանության զոհերը, մենք կշշապենք իրենց նշխարները, մենք բարդինք սիրելիներ մեր մեկ մոմը երտալ վարել դեր զորի հուշահամալիրի մեջ, մեր երախտագիտությունը, մեր հարգանքը դրսևորել բոլոր նահատակներուն, որոնց շնորհիվ այսօր գանք եւ կմնանք հայ։ Երկրորդ մոմ ունինք, պետք է որ այս երկրորդ մոմը վարենք մեր վերանգախացյալ հայրենիքի մեջ, հարուսյալ հայրենիքի մեջ, մայր Հայաստանի մեջ, մեր ճակդի բարդն է սիրելիներ հայրենիք երթալ դերը զորեն մինչև ձիձեռնագապերտ, եւ այս երկրորդ մոմ վարել այնտեղ, որովհետեւ մենք հայրս գհավադանք մեր հայոց, մեր Հայաստան աշխարի լուսո աբակային, եւ այդ աբակային հետամուտ յուրաքանչյուրս ունինք մեր բարդականությունը, ըսպյուրք Հայաստան այսօր միացյալ իրականություն է, եւ շատ քեղեցիկ կնկատեմ մեր երդասարտները իրենք զիրենք կգոչեն միացյալ երդասարտություն, փոլորսալ մեկ հոգի, մեկ սիրտ, միացյալ որպես հավաքականություն, միացյալ որպես հայ ժողովուրդ, ըլլանք բանչադերը, բանչենք որ մեր հայ գանանցը, հայ երեխաներու արյունը քաղաքական չափանիշներով չսագարգվին, մենք բանչենք որ արդարությունը հաստատվի, եւ այնադեն վստահ եմ որ փոլորսալ ցեղասպանության ապրիլ 24-ի օրվան մեջ վաղը պիտի տեսնենք հարության խորուրդը, պիտի տեսնենք վերանգախացյալ մեր հայրենիքի հարությունը, ամբողջ սպիրկի հարությունը եւ մեր հայաբադիվ աբական։ Շնորհակալություն։ Այժմ հայ հոգևոր հայրերի ուղեկցությամբ թափորը կշարժվի Գլենդելի ապագա հայոց ցեղասպանությանը նվիրված հուշարձանի մոտ։ Իսկ թափորը կառաջնորդեն հայ կաթողիկե համայնքի ժողովրդապետ հայր Գրիգոր Շահինյանը եւ հայ կաթողիկե համայնքի փող ժողովրդապետ հայր Արմենակ Պետրոսյանը։ Please follow Pastor of the Armenian Catholic Church, St. Gregory, Father Grigor Shahinyan, and Assistant Pastor Armenak Petrosyan to the future site of the Armenian Genocide Monument to my left. Oh.
Isusi Christosi, Jishmarit, Jishmarit Gesem Tezi, Yete Zoreni Hadigahogi Mechina, Uchmernik Minagmana, Iskete Merni Shadartium Guda, O Borgesire Iranse Vidigor Sensenezai, Yem O Borgade Iransai Sasharismet, Havidenagan Yankin Amar Vidibahezai. Եթե մեգը ուզե ինձ ծարայել իմ ետևես թողկա, եվ ուր որ ես եմ իմ ծարասան հոմ բիդի լա։ Եթե մեգը ծարայե ինձի, հայրս բիդի բատվես ա։ Quotes in
հանկուցելոս Քրիստոս Աստված, արհանքիս եւ օրմություն, եւ մեզ մեղավորածս շնորհիասնություն հանցանաց։ Եվ եւս սկաուտյամբ ստերաճ Եսուս, վասն հանկուցյալ օգոցնաճ Եսուս Քրիստոս մերիս Քրիստոս, ձեզ անտարտասն տաս ծեւս մեզ գեծե շնորհի օրմությանիրո ամենագալ դեր Աստված մեր գեծո եւ օրմյա։ Դեր բոխորմյա, դեր բոխորմյա, դեր բոխորմյա։ Քրիստոս